Սիրելի ժողովուրդ, ինչպես միշտ էլի ես խոսում եմ հանպատրաստից, պարզապես չեմ կարող ես իմ հուզմունքը զսպել այս վերջին շաբաթվա մանավանդ կատարվածներից, կատարված դեպքերի առիթով, չնայած ինձ համար շատ ավելի ծանր է, որովհետև այն ինչ որ դու զգում ես կանխավ, ասում ես չեն լսում, դա մի ուրիշ ցավ է, և զգացածդ կատարվելուց հետո նորից համոզելը, որ պետք է ժամանակին լսեիք, որ այդ վիճակին չհասնեիք, սա էլ մի ուրիշ ցավ է։ Այսինքն ցավը զգում ես կրկնակի անգամ։ Հասկանում եք, եթե ուզածդ անգամ ընտանիքի մեջ, 12 հոգիանոց ընտանիքի մեջ, մեկը մարգարե է, մեկը սատանա, այն 10 հոգին ում կողմը որ, ում որ լսեցին, այդ ընտանիքը այդպես էլ կլինի, կամ կծաղկի, կամ կքանդվի։ Հիմա ինչի՞ց եք զարմանում։